և մասնագիտացման հարցերը չեն երկրորդականացվում քաղաքական մակարդակում, և երկրորդ հարց, ո՞րն է ձեր պատկերացրած Հայաստանի բանակը 5 տարի անց, հիմնականում ժամկետային, թե պրոֆեսիոնալ զինծառայողների վրա հիմնված, և արդյոք այդ պատկերացումը ամբողջությամբ համընկնում է կառավարության քաղաքական օրակարգի հետ։ Շնորհակալություն։ Վստահեցնում եմ, որ բանակը ունի այն կարևոր դերը, որ պիտի ունենա պետության մեջ, ու մեր կառավարությունը բանակին վերաբերում է ավելի լավ, քան նախկինում վերաբերել են, տասնապատիկ և հարյուրապատիկ ավելի լավ, և այն ֆինանսական միջոցները ու հետևողականությունը, որ հիմա մեր կողմից որդեգրված է, դրա վառ ապացույցն է։ Ինչպիսին եմ պատկերացնում բանակը 5 տարի անց։ Պատկերացնում եմ, որ բանակը կլինի և պայմանագրային, և ժամկետային, որովհետև առանց ժամկետային զինծառայության ես չեմ պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում զինվորական ծառայությունը։ Ավելին, ես ժամկետային զինծառայությունը տեսնում եմ խողովակ, որի միջոցով նույն Պաշտպան հայրենիք ծրագրով կհամալրվի մեր պայմանագրային զինծառայությունը և պրոֆեսիոնալ բանակը կհամալրվի ու կդառնա ամբողջական։ Մենք կունենանք պրոֆեսիոնալ կորիզ, բայց կունենանք ժամկետային զինծառայություն, որում ծառայելուց հետո մարդիկ կգնան պահեստազոր, մի մասն էլ կինտեգրվեն պրոֆեսիոնալ բանակին։ Իսկ սպառազինումը շարունակվում է, պիտի շարունակվի, որովհետև առանց սպառազինության ժամանակակից բանակ ունենալ հնարավոր չէ։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։